Արայիկ Հովհաննիսյանը Facebook-յան իր էջում գրել է. Բաց նամակ ՍԴ-ի ոչ լեգիտիմ նախագահ Սերժի Խամաչի Քոչարյանի կամակատար Հրայր Թովմասյանին. Հրայրիկ, չկաս այդքան իմ համար, որ ասեմ պարոն Հրայր կամ պարոն Թովմասյան. Լավ, որ շատ չնեղվես, պարոն Հրայր Թովմասողլի. Ցավում եմ, որ չունեք ինքնասիրություն, չունեք բանականություն, չեք վայելում հայ ժողովրդի վստահությունը, սեր ու հարգանքը։ Գիտես խի, որովհետև ստրկամիտ չկայացած երևույթ ես։ Մի հնուց պապական լավ խոսքա, գելի գլխին ավետարան են կարդում, ասում ա շուտ արեք, ոչխարը սարը գնաց։ Աղբեր, մոռանում ես, որ ձերը ոչխար չէր, Չիբուռաշկա էր։ Դժվարա քեզ մոտ հասկացվում, որ մենք ազգովի 97%-ը դեմ ենք քեզ։ Խի ես տիպում, որ ավելի ծայրահեղ քայլերի գնա ժողովուրդը։ Լավ իմացի, ժողովրդի համբերությունն էլ չափ ու սահման ունի։ Համբերության բաժակին լցվելու մնացել ա մի քանի կաթիլ։ Կարդացած կլինես երևի, ամբողջները խելագարված, ու այդ ամբող 97%-ը հայ ազգն ա, թե Հայաստանի ապրող, թե օտար երկրներում։ Հրայրիկ, եթե ամբողջները խելագարվեցին, հավատացած եղեր, ոչ Փաշինյանը քեզ կարենա փրկի, ոչ Պուտին պապատ։ Աղբեր ջան, լավով ասում ենք, փասափուսեդ հավաքի, սահմանադրականը մոռացի։ Կամ դուք հայ ժողովրդից հարցում արել եք, Վահին արգելել եմ դատին մասնակցի, թե չէ։ Իհարկե չեք արել, ու մենք պահանջում ենք, որ Վահեն պետք է մասնակցի դատավարությանը որպես նորանշանակ դատավոր, բայց դուք որպես ժողովրդի ծառա, որպես խոնար ես, բանող ես, հլու հնազանդ պետք է լսեք, հարգեք, գնահատեք ու բավարարեք հայ ժողովրդի ցանկություններն ու պահանջները։